Առաջին մարդը, ով 1969 թվականին ոտք դրեց լուսնի վրա, Նիլ Արմսթրոնգն էր, Ապոլո 11 առաքելության ժամանակ։ Միշտ էր վերջին մարդը, ով լուսնի վրա քայլեց, 1972 թվականին Ջին Սերնանն էր, Ապոլո 17 առաքելության ժամանակ։ Այդ ժամանակվանից լուսին այցելում է միայն անօթաչու մեքենաներ։ Գիտնականները լիովին համոզված չեն, թե ինչպես է ստեղծվել լուսինը։ Ամենահայտնի տեսություն այն է, որ Մարսի չափքարը, որը կոչվում է Թեյա, բախվել է երկրագնդի վրա 4.5 միլիարդ տարի առաջ։ Բախումից բեկորները հապաքվել են միասին, ստեղծելով այն լուսինը, ինչ հիմա է։ Սառը պատերազմի թեշտայիններին անցկացվում է գաղտնի նախագիծ, հայտնի լուսնային հետազոտական թռիչքների ուսումնասիրություն կամ նախագիծ A119 անունով։ Եվ այն նշանակում էր որպես ուժի ցուցադրում այն ժամանակ, երբ նրանք հետ են մնում տիեզերական մրցավազքում ԱՄՆ-ի դեմ։ Լուսնի վրա են տեղի ունենում երկրաշարժեր, սակայն շատ ավելի թույլ, քան երկիր մոլորակի վրա։ Դրանք կարող են տևել կես ժամից մեկ ժամ։ Իրականում կան 4 տեսակի լուսնային ամիսներ։ Մեր ամիսները համապատասխանում են մոտավորապես այն ժամանակահատվածին, որը տևում է մեր բնական նրբանյակին փուլերի ամբողջական ցիկլն ավարտելու համար։ Գիտնականները եզրակացրել են, որ պալեոլիթի դարաշրջանից մարդիկ հաշվում են օրերը կապված լուսնի փուլերի հետ։ Բայց իրականում կան լուսնային 4 տարբեր տեսակների ամիսներ։ Տրված տեղեկությունը համարվում է միջին։ Անոմալիտիկ, որտեղ մեկ 27 օր 13 ժամ 18 րոպե և 37.4 տասնորդական վայրկյան։ Կոդավոր 27 օր 5 ժամ 5 րոպե և 35.9 տասնորդական վայրկյան։ Սիդերիալ 27 օր 7 ժամ 43 րոպե և 11.5 տասնորդական վայրկյան։ Ես Սինոդիկ 29 օր 12 ժամ 44 րոպե և 2.7 տասնորդական վայրկյան։ Հենց սինոդիկ ամիսն է, որ այսօր բազում օրացույցների հիմքն է և օգտագործվում է տարին բաժանելու համար։